Սուրբ իրադարձություններից մեկն է իմ մայրս որբանոցի զավակ մի քանի ամսական հայտնվել է որբանոցում ճանապարհին կորցնելով քրոջը, իսկ հայրը Մարաշում Մարաքի մեջ այրել են թուրքերը տղամարդկանց հետ, այլ տղամարդկանց հետ, մայրս հայտնվել է որբանոցում, ճանապարհին կորցրել են քրոջը, եղբայրն է փրկվել, մայրը հասել է Հալեբ, Հալեբում է մահացել, մեր տան պատմությունն է սա, հայրս նույն ճանապարհն է անցել, սա մեր ընտանիքի փաստագրությունն է, և մայրս, որ Լենինգրադյան փողոցում էր ապրում, հաճախ թորներից մեկն ու մեկի ձեռքի բռնած, սովորական օրերին մի բարդի փունջ ձեռքին գալիս էր այստեղ իր ծնողների գերեզմանին, այդպես իր համար դա իր ծնողների գերեզմանն էր ծաղիկն էր, ես շարունակում եմ ինձ։ Ինչ պատգամ եմ փոխանցել ձեզ։ Ոգու առողջություն, ոգու կամքի, ուրեմն աստվածատուր ուժ և կարողանալ դիմադրել, մենք դիմադրելու, ինչ ասեմ, ծրագրի մեջ ենք, դեռ տվյալների մեջ ենք, պետք է դիմադրել մինչև մի օր թուրք բառը մեզ համար ածական բառ լինելուց դառնա գոյական։ Դեք ասում եմ, մինչև մենք հզոր պետություն չդառնանք, մեզ հետ հաշվի չի նստի։ Միանգամայն և պետություն, և ուժ, և ոչ միայն ֆիզիկական ուժ, առհասարակ ուժ, կարողության ուժ, խելքի ուժ, ինտելեկտի ուժ, մարդկային հարաբերությունների ուժ, բարության ուժ, եկեղեցու հավաքական գիտակցության ուժ և հավատարմության ուժ նաև, չէ, անցյալի արժեքներին, մեր սրբություններին, հայոց լեզվի նկատմամբ հավատարմության ուժ, այս այ է։ Ես ինչպես որ այս մենք այսօր բարձրագույն ուրեմն զգացական հիմքերի վրա գոյացած վիճակ ենք ապրում, ես այդպես ամեն օր ապրում եմ թե այս գիտակցություն և թե հայոց լեզվի նկատմամբ իմ մեծագույն սերը, ամեն տեղ, ամեն վարկան ես երեխայի ձայն, որ լսում եմ, միայն եթե հայերեն է խոսում, շատ սիրում եմ այդ երեխային։ Պարոն Անսունյան, ինչ գիտեք, բաներ կան, որոնք որ արդարացել են, բաներ կան, որ մի տարվա բան չեն և առասարակ կարճ ժամանակի բան չեն։ Ես քիչ առաջ լսում էի իմ ռեքվիեմը հերոսատեսությամբ, հմեկով, ես ասում եմ, այդ ձայնագրությունը քանի տարի է գոյություն ունի, ինչու՞ չէր հաղորդվում, ինչու՞ պիտի այս տարի միայն… Այո, առաջ անգամ է հաղորդվում, ես զարմանում եմ, ես բացատրում եմ նրանով, որ բան է փոխվել։ Ես չեմ ասում, որ դժվարություններ եմ ունեցել կամ նվաստացած եմ եղել, երբև է անկախության տարիներին, ոչ, բայց հավասիք փոքրիկ փաստ է, որը ինձ մտածել է տալիս։ Արվեստի բնագավառում, ինչ մշակութային քաղաքականությունը, այն ինչ կատարվեց մշակույթի նախարարության հետ, այ ինչպես է կատարվել։ Դեռ ոչինչ չի կատարվել, խոստացել են կատարել, բայց բան է կատարվել, ոչ նախարարությունն է քանդվել, ոչ էլ նախարարությունը վերացել է։ Ինչ-որ բաներ որոշվել են արել, ես ճիշտ ասած վարչական այդ խնդիրներից շատ գլուխ չեմ հանում և ոչ էլ փորձում եմ խորանալ ու հասկանալ, ամեն տեղ ես չեմ կարող լինել, ոչ մեկս չեմ կարող ամեն տեղ լինել, գուցե դուք իբրև լրագրող ամեն տեղ գիտեք լինել որոշ չափով առանց պատասխանատություն կրելու, չէ, կարող է, ես չեմ կարող, ես պետք է իմ գործով զբաղվեմ նախ և առաջ, և հնարավոր ինչ-որ քիչ խոսեմ։ Պարոն Անսունյան, օրեր անց քաղաքացիորեն ենք նշելու, դուք պատրաստվում եք նշել այն և ինչպես եք վերաբերում այն տոնելու գաղափարին։ Ճիշտ ասած, լավ գաղափար է, ինչու՞ չէ, քաղաքացի, մենք առասարակ, երբ որ խորքով ապրում ես Չարենցի երկիր նայրի վեպը, այդ քաղաքացիության գիտակցության պակասը ավանդաբար գալիս է մեզ հետ, մենք մինչև այսօր շատ չենք փոխվել այդ տեսակետից, քաղաքացի լինելու տեսակետից շատ չենք փոխվել, մենք նույն երկիր նայերի էթերոսներն ենք, մազութի համոն,
են մյուսը, այն որ երկու յաղլու է գլեր։ Կարծում եմ քաղաքացական գիտակցությունը չի փոխվել Պալմանսյան, որևէ փոփոխություն արդեն ոչ ոքի բան չի արել։ Շատ նվազ է։ Մենք առայժմ եսերի գումար ենք, եսերի, եւ ամեն մեկը մեր եսի ապահովության փնտրտուքը ունի, նախ եւ առաջ։ Եվ միասնականության այդ զգացումը, ես հիշում եմ, երբ որ այստեղ ծուրտի տարիներին սաստիկ ձուն եղավ եւ ամբողջ այդ ճանապարհները փակ էին, ամերիկյան դեսպանատան աշխատողները բահ վերցրին եւ սկսեցին ճանապարհները մաքրել, փորձելով մեզ միացնել իրենց այդ ծրագրին, իրենց այդ գործողությանը։ Մենք չմնացինք դրան, իրենց մեջ ունեն այդ քաղաքացիական զգացողությունը, որ սա մի բան է, որը բոլորիս է վերաբերում, ու մենք բոլորիս պիտի անենք։ Մենք չունենք դա, դեռ քիչ է մեր մեջ դա, այս է իմ ասածը, քաղաքացիությունը, բայց պիտի տեղի ունենա, այն որ օրը-օր այդ ուղությամբ մենք քայլ ենք անում, կասկած չկա, դժվար բան է սա, մեր պետականության պակասն է, մեր ուժի պակասն է, դարավոր, ինչ ասեմ, այսպես, մեր ամրոցը եղել է տունը, ժողովուրդ, ձեզ լավագույնն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Եթե ինչ-որ մարդկանց հույսերը չարդարացրի, նրա ուղղամիտ եղեք։ Շնորհակալություն։